Իսկ ինչու ես մորթել ուրիշի ոչխարները։ Գուցե դրանք ռևազի ոչխարները չէին։ Այ Երևանի այս ինչ գիտահետազոտական ձեռնարկության մեծ կարևորություն ունեցող փորձերի համար ներարկված էին այս ինչ տիպի հատուկ միկրոբներ։ Տղերքը սոված էին երկու ոչխարենք մորթել, ինչ ես գիտահետազոտական, միտահետազոտական։ Տղերքը սոված էին քո ոչխարները մորթել, ինչ ես ուրիշի արձոպեսին լավություն անում։ Իմ ոչխարենը պոչավոր տեսակ են, դրանք դմակավոր, դրանց միսը համեղ է։ Զավեն Քոչարյանի կինը ջահել ու լավն է, քոնը տարիքն արել ու չորացել է, գնամը դիր Զավեն Քոչարյանի կնոջ տոցը։ Քեզ հայտարարիչ։ Տարինաս էր պամիս 500 ոչխար եմ պահում, երկու ոչխար մորթելու իրավունք չունեմ։ 500 ոչխար ես պահում, պետությունը քեզ կոպեկը կոպեկին վճարում է։ Սարերում, անձրևի տակ, կարկուտի տակ,